Այցարգո պարոն նախագահ, գերաշնորհ սրբազան հայր, հարգելի պարոն նախարար, ազգային վարչության անդամներ, պարոն նախագահ, թույլ տվեք ձեզ ողջունել Արաբական Միացյալ Էմիրություններում։ Այս հանդիպումը կազմակերպված է ձեր և համայնքի անդամների միջև, մենք փորձել ենք հավաքել համայնքի տարբեր շերտերի և տարբեր զբաղմունք ունեցող անձանց այստեղ, կան բոլոր գրեթե մասնագիտության ներկայացուցիչներ, ես վստահ եմ, որ բավականին հետաքրքիր հանդիպում պիտի ունենանք։ Շնորհակալություն իհարկե, որ ժամանակ եք գտել հանդիպման համար։ Ես համ սովորությունն եմ, համ շատ կարևորում եմ իմ արտասահմանյան ուղևորությունների ժամանակ հանդիպումը մեր հայրենակիցների հետ։ Կարևորում եմ նրանով, որովհետև ամեն անգամ համոզվում եմ, որ շատ կարևոր հանգամանք է իրական տեղեկատվություն ստանալ և ունենալ։ Ես համոզված եմ, որ ձեր տեղեկությունները ամբողջական չեն Հայաստանի Հանրապետության մասին, ինչի եմ վստահ այդպես ասում, որտեղ նույն Հայաստանում էր ամբողջական պատկերացում չունեն շատերի, ովքեր ապրում են, ինչ պատճառով, որտեղ այն տեղեկատվության դաշտը, որ այսօր ստեղծվել է, բազմազանա, բազմաբովանդակ է, շատ դեպքերում իրականությանը չի համապատասխանում, ավելի շատ չգիտես ինչ-ինչ նպատակների համար է տեղեկությունը տարածվում և արդյունքում մի իրավիճակ է ստեղծում, երբ որ մարդիկ իրականում ուզում են հասկանալ Հայաստանում ինչ է կատարվում, բայց իրական պատկերը չունեն։ Հետո երբ որ գալիս են Հայաստան, շփվում են մարդկանց հետ, տեսնում են, որ դրի վարի իրավիճակը։ Այստեղ ապրող մարդկանց համար առավել էլ է, որովհետև դուք շատ այստեղի կյանքով եք ապրում, իհարկե Հայաստանը միշտ ձեր ուշադրության կենտրոնում է, կասկած չունեմ, բայց պետական պաշտոնյաների հետ հանդիպումները նաև ձեզ հնարավորություն են տալիս ավելի շատ տեղեկություններ ստանալ, այնքանով ինչքանով որ կարելի է ձեզ տեղեկություններ տալ իրական իրավիճակի մասին, նաև իհարկե ձեզ հետաքրքրող տարբեր հարցերի պատասխաններ տալ։ Հիմա այսօրվա մեր հանդիպման հիմնական նպատակը դա է, այլ նպատակ չկա, ես կփորձեմ իմ խոսքում մաքսիմում ինչքան որ կարող եմ ժամանակի առումով նաև ներկայացնել այսօրվա վիճակը Հայաստանի Հանրապետությունում և իհարկե պատրաստական եմ պատասխանել ձեր հետաքրքրող բոլոր հարցերին։ Սկսեմ նրանից իմ գալու առիթը որն է, ես եկել եմ այստեղ մասնակցելու կլիմայի փոփոխության համաշխարհային միջազգային կոնֆերանս, որտեղ հավաքվում են այսօրվա վիճակով, ասեցին, որ 140 երկրի ղեկավարներ և մոտ 170 երկրի ղեկավարներ և նախարարական մակարդակի հանդիպում, որը 12 օր է տևելու, բայց մեր նախագահական կամ երկրի ղեկավարների մակարդակի հանդիպումը լինելու 2 օր, եկել ենք այսօր, վաղը և մյուսօր, մյուսօրը նաև կմասնակցենք Արաբական Էմիրությունների ազգային տոնի միջոցառմանը և հիմնական նպատակը քննարկումները իսկապես կլիմային այսօրվա բոլորիս հետաքրքրող հարցերի քննարկումն է, ամեն մի երկիր ունի իր պարտականությունները տարբեր ժամանակաշրջաններում, այս միջոցառման շրջանակներում ստանձնած և հիմա ոնց որ ամեն տարի հավաքվում ենք և հաշվետություն ենք տալիս և նաև ապագայի մեր անելիքներն ենք ճշտում, այս հավաքի իմաստը դա է, բացի դա այսպես ավելի ինձ և բոլոր ղեկավարներից կարծում եմ հետաքրքրող նաև նա է, որ հնարավորություն ենք իրենք հանդիպել, շփվել պաշտոնական և ոչ պաշտոնական ձևաչափերով։ Սա շատ ավելի կարևոր է, քիչ առիթներ կան, որ միանգամից մի հարթակում կամ մի երկրում հնարավորություն ունենք այսպիսի հանդիպումներ ունենալ։ Եվ իմ այցելության ընթացքում այդպիսի հանդիպումներ նախատեսված է, այն ինչ որ նախատեսված է կանենք դա, բայց ես վստահ եմ, որ դրանից զատերի հնարավորություններ կունենանք և հիմնական նպատակը նաև այցելության բացի միջոցառման մասնակցությանը հենց Հայաստանի հարցերի հետ կապված քննարկումներ անել, տեղեկացնել և հիմա մեր հիմնական աներիքը արտաքին քաղաքականության մեջ կայանում է նրանում, որպեսզի մենք իրական վիճակը ներկայացնենք մեր հարաբերությունների առումով և մեր գործընկերներին և ընդհանրապես միջազգային հարթակներում իրական պատկերը ներկայացնենք Ադրբեջան-Հայաստան հարաբերությունների ինչ մակարդակի են, ինչի չի ստացվում մեր ի վերջո այս բանակցային գործընթացը ավարտին հասցնել,